Նիկոլ Փաշինյանի կառավարությունից կատարած աշխատանքից գոհ եք։ Գոհ եմ, որ խաղաղություն ա բերել, շատ լավ ա մեր հայ ազգին։ Իսկ կառավարության բերած բարեփոխումներից, դե բացի խաղաղությունը, կան նաև այլ կարևոր բարեփոխումներ։ Տեղյակ եք դրանցից։ Իհարկե։ Իհարկե տեղյակ եմ, ես թոշակառու եմ եւ օգտվում եմ, ես ինչ որ ձև կարելի ասել, որ եւ գոհ եմ։ Ինչ ա եղել, նորմալ ա, եւ բժշկությունը, եւ շատ հարցեր կա, որ լավ ա։ Իսկ զորահանդեսը տեսել եք, ներկա եղել եք, մասնակցել եք։ Ներկա չեմ եղել, տեսել եմ։ Ինչ զգացողություններ ունեցաք։ Ես ինձ լիարժեք հայ զգացի։ Իրոք զգացի, որ դա շատ լավն էր։ Զորահանդեսը կազմակերպված էր շատ բարձր որակի։ Ապրեն իրանք։ Նիկոլ Փաշինյանի կատարած աշխատանքից, իշխանությունների կատարած աշխատանքից գոհ եք։ Ես գոհ եմ, գիտեմ, որ թոշակներն են բարձրացել, ես Մոսկվայից եմ, բայց գիտեմ, որ թոշակներն են բարձրացել, գիտեմ, որ ներդրումները շատ են, երիտասարդությունը շատ առաջ է գնացել, տների, մոտ այդքան տներ են կառուցում, ներդրումները, բոլոր հայերը գալիս են, տուն են առնում, զգում ենք ազատություն, կաշկանդված չենք զգում, որ ժամին ուզում ենք դուրս ենք գալիս, վախ չկա, ազատ ենք խոսում։ Իսկ զորահանդեսին ներկա գտնվել եք կամ տեսել եք։ Տեսել եմ, ներկա չեմ գտնվել, տեսել եմ, ես շատ հպարտ եմ, շատ ուրախացա, այնքան էի ուրախացել, որ երևի Ֆրանսիայից են առել, Հնդկաստանից, թե որտեղից, ու հրթիռները на высшем уровне, ոնց է, բարձր մակարդակով էր։